Ողջույն 24-ի եթերում հետագից Նևես Նարեգալստյան, այսպես ես հյուրընկալել եմ Ամերիկայի հայկական համագումարի կոնգրեսական հարաբերությունների գծով տնօրեն Մարիամ Խալոյանին։ Մարիամ, ողջույն եւ շնորհակալ եմ շատ մեր հրավերն ընդունելու, մեր ստուդիայում գտնվելու համար։ Ողջույն, շատ շնորհակալություն հրավերության համար։ Ամերիկայի հայկական համագումարը լոբիստական կազմակերպություն է եւ ընդհանրապես, այսպես ասեմ, գոնե մեր ընկալմամբ կամ մեր դիտարկումներով ավելի շատ զբաղված է ենթադրում պետության հետ հայկական համայնքի փոխհարաբերություններով, ճիշտ եմ հասկանում։ Այո, Ամերիկայի հայկական համագումարը զբաղվում է մարդասիրական գործերով, փորձում է ինչքանով հնարավոր է Սփյուռքի հետ կապերը պահպանելով, նաև կոնգրեսում զարգացնել Միացյալ Նահանգների եւ Հայաստանի հարաբերությունները։ Հիմա կոնգրեսում Միացյալ Նահանգների եւ Հայաստանի հենց ուղիղ կետին խփեցիք Միացյալ Նահանգների եւ Հայաստանի հարաբերությունների մասին։ 2020 թվականից հետո Հայաստանի արտաքին քաղաքականությունն ինչ որ կապված է մեզ համար ավանդական առաջնային օրակարգերի հետ 180 աստիճանով փոփոխություն է կրել։ Ասեք ինձ խնդրում եմ, այս պարագայում օրինակ ամերիկայական համագումարի եւ Հայաստանի պետության դիվանագիտական առաջնահերթությունները սինխրոնիզացված են նույն առաջնահերթությունների տրամաբանության մեջ են թե ոչ։ Տեսեք, 2020 թվականից հետո շատ բան է փոխվել, ոչ միայն Միացյալ Նահանգների արտաքին գործերի ստրատեգիայի, նաև ներքին գործերի, նաև Հայաստանի տարբեր գործունեությունների միջոցներով դա ամեն ինչը ոնց որ օրակարգը փոխվել է եւ ոնց որ հակասինխրոնացում է գնում գալիս այդ ամեն ինչի մեջով։ Հիմա նշեմ, հիմա կվա հատկապես այնտեղի կառավարությունը այնպես է դիտարկում, որ իրանց համար կարևորագույնը Ամերիկան է։ Ամերիկա առաջինը, դա իրանց America First, դա է իրանց հիմա կվա ստրատեգիան եւ արտաքին գործերը իրանց համար դա նախնական փուլում չի, ինչ Այսինքն իրանք դա չեն համարում որպես առաջնահերթություն։ Չէ, ես հարցս մի քիչ երևի ճիշտ չկարողացա ձևակերպել։ Տեսեք, Հայաստան պետության առաջնահերթությունները, պրիորիտետները, որ եղել են մինչև 2020-21 թվականները, ընդունենք 2021 թվականը ելակետային, հա։ Հիմա լրիվ այլ են բացարձակապես։ Բայց հայկական լոբիստական կազմակերպությունները, ընդհանրապես հայկական կազմակերպությունները Միացյալ Նահանգներում եւ մասնավորապես DC-ում ներկայություն ունեցող հայկական կազմակերպությունների առաջնահերթությունները կամ աշխատանքի հիմնական ուղղությունները հակադիր են եղել այն քաղաքականությանը, որ այսօր վարում են Հայաստանի իշխանությունները։ Ցեղասպանության հարցում այն վերաբերմունքը, որ ունի այսօրվա իշխանությունը, Արցախի հարցում են վերաբերմունքը, որ ունի Արցախայցյան վերադարձի իրավունքի մերժում, որ իրականացնում է այսօրվա իշխանությունները։ Հիմա լինելով հայ լոբիստ, այսպես ասեմ, մարդ, որ շփվում եք Միացյալ Նահանգների կոնգրեսականների հետ, ձեզ համար Հայաստանի հետ կապված որ խնդիրներ են առաջնահերթ եւ արդյոք դրանք հակադրության մեջ չեն մտնում Հայաստանի իշխանությունների արտաքին քաղաքականության հետ։ Տեսեք, այն կետերը, որ դուք նշեցիք, թե դա վերադարձի, թե դա լինի այդ երկու կետերը, երեք կետերը, որ նշեցիք, այնպես է ստացվում, որ այո, հակա են ստացվում, որտեղ ես աշխատում եմ որպես ամերիկացի, Ամերիկայում լոբիստ, որը աջակցում է Հայաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերություններին, աշխատելով Սփյուռքի հետ, մեր ամենակարևորագույն կետերից մեկն է, որ Սփյուռքը տեղյակ լինի, թե կոնգրեսում ինչ է կատարվում եւ նաեւ կոնգրեսում ինչ է կատարվում ժողովրդին, որովհետեւ այնտեղի կառավարությունը աջակցում է իրանց ժողովրդին, ոչ թե Հայաստանին։ Լինելով դիվանագիտական տեղի ամերիկահայերին պայմանական ասած։ Այո, տեղի ամերիկահայերին եւ քանի որ մենք բնակվում ենք ոչ Հայաստանում եւ ունենք կառավարություն, որը ունի դիվանագիտական հարաբերություններ Հայաստանի հետ, մենք փորձում ենք ինչքանով որ շատ շեշտել այն գծերը, որը կարևոր են այնտեղի Սփյուռքին եւ որը որ մենք պայմանական ասած դուք Սփյուռքի շահերն եք ներկայացնում կամ տեղի Ամերիկայի շահերը, այլ ոչ թե Հայաստանի Հանրապետության, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Միշտ է այդպես եղել, թե վերջին իրադարձությունների Միշտ է այդպես եղել, որտեղ մենք ճիշտն ասած նույնիսկ իրավունք չունենք այն գծով գնալ, որը որ շեշտում է Հայաստանի կառավարությունը։ Մենք այստեղի կառավարական անձերի հետ աշխատում ենք, տեսնում ենք, մենք տարբեր NGO-ը, թե ընդդիմության անդամների հետ գալիս եւ իրենց հետ աշխատում ենք, հանդիպում ենք, որպես վերլուծենք մեր օրակարգը, բայց դա կապ չունի մեր օրակարգի հետ։ Մենք այնտեղ մեր կարևորագույն օրակարգը
կոնգրեսում ինչ է կատարվում եւ ներկայացնելով տարբեր կետեր, որոնք մենք ենք վերլուծում Հայաստանի համար լավագույնը որն է, թե դա սահմանների պաշտպանությունն է, թե դա ինչքան հումանիտար օգնություն է պետք տրամադրել Հայաստանին, մենք ենք անում որպես կազմակերպություն այդ վերլուծությունը առանց որևէ Հայաստանի կառավարության աջակցելու կամ որևէ ինչ-որ տենց կապ ունենալու, դա մեր համար օրենքից դուրս է, ոչ թե որպես կազմակերպություն, այլ ըստ օրենսդրության։ Հարցս փորձեմ ավելի կոնկրետացնել, եթե կարելի է։ Հայաստան Միացյալ Նահանգներ կա 2024 թվականի վերջին կնքվեց ռազմավարական գործընկերության մասին հուշագիր, այն ժամանակ հեռացող վարչակազմն էր, Բայդենի վարչակազմը, եկավ Թրամփը եւ այլն եւ այլն։ Հիմա դուք, այսպես ասած, Վաշինգտոնից եք նայում, հա, տեղի ունեցող իրադարձություն։ Այդ Վաշինգտոնյան ձեր պատուհանից, եթե նայում եք տեղի ունեցող իրադարձություններին, Թրամփի վարչակազմը Հարավային Կովկասում ընդհանրապես որևիցե առաջնահերթություն ունի թե ոչ, Հայաստանի հետ կապված իրենց ծրագրերը ինչպիսին են, որտեղ Հայաստանում առնվազն մինչև վերջերս անշուշտ ներկայացնում էին, որ հայ-ամերիկյան հարաբերությունները դա մեզ համար անվտանգային կոմպոնենտ է պարունակում, մենք դիվերսիֆիկացնում ենք հարաբերությունները, անգամ Միացյալ Նահանգների հարցերով փորձագետ Սուրեն Սարգսյանը մեր տաղավարում ասաց, որ Հայաստանը $50,000 ամսական լոբիստական կազմակերպություն է վարձել Վաշինգտոնում Հայաստանի շահերը առաջ տանելու համար կամ այս վարչակազմի շահերը առաջ տանելու։ Ինչ է կատարվում այս ամբողջ այս իրավիճակում, եթե կարելի է մի քիչ մեզ լուսավորեք։ Տեսեք, ամեն կետից ոնց որ թե Սփյուռքը, թե նաև ձեր նշելով այդ 50,000-ը, որ լոբիստական կառույց են վարձել, փորձում ենք տարբեր կետերով ըմբռնել, թե Թրամփի վարչակազմը ոնց է իրան ձևակերպելու մյուս 4 տարվա ընթացքում եւ այդ ամենը ոնց է անդրադառնալու Հայաստանի եւ նաև Միացյալ Նահանգների արտաքին գործերի ստրատեգիայի մեջ եւ ոնց ենք կարողանալու այդ ամեն ինչը նենց անել, որ դեպի լավը աջակցվի Հայաստանին։ Փաստորեն վերջակետը ինձ թվում է բոլորինս հենց դա է։ Հայաստանում դες շատ-շատերը չեն համաձայն Հայաստանի իշխանությունների մասով, բայց ամենայն դեպս լավատեսությունը ձեր բան չանեմ, այսպես չկոտրեք, հա։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք լոբիստական կառույցների մասին Միացյալ Նահանգներում, մենք որպես կազմակերպություն միշտ շեշտում ենք, որ Հայաստանի կառավարությունը մեզ չի վարձել։ Մենք ամերիկացի ենք եւ ներկայացնում ենք ամերիկացիների, դա լինելով հայ-ամերիկյան, դուք ինձ ասեք Թրամփը ինչ առաջնահերթություն ունի։ Այս ժողովուրդը Թրամփի հայացքին է սպասում։ Իշխանությունների բանով։ Ինձ թվում է ոչ Թրամփի, ոչ էլ Բայդենի, որ փրկությանը պետք չի Հայաստանը սպասի, որտեղ դա չի լինելու։ Ոնց որ վերջնակետը ասեմ տենց է։ Ու ընդհանրապես որևէ մեկը փրկությանը պետքա դա ընդհանրապես պետքա չսպասի, որտեղ Հայաստանը պետքա իրան նենց ներկայացնի, որ շահ լինի։ Ինչպես կարող է Հայաստանը հետաքրքիր դառնալ Թրամփի վարչակազմի համար։ Այ հենց այդպես։ Ինչպես օրինակ ինչ կարող է առաջարկել։ Ամենաառաջի կետը ասեմ, որ Հայաստանը առաջի քրիստոնյա երկիրն է։ Գիտեմ կարող է դա ինչ-որ sense ռացիոնալ չի։ Ռացիոնալ է, որովհետև իր համար դա շատ կարևոր է։ Պետքարտուղար Ռոբիոն իր օրակարգում ընդհանրապես Հայաստանի հարաբերությունները եւ Հայաստանի պատմությունը ամեն ինչը իր համար շատ կարևորագույն է եղել, երբ որ սենատոր էր։ Նաև նշեմ, որ ինքը Հայոց ցեղասպանության բանաձևի օրիգինալ, այսինքն ինքը գրողներից մեկն է։ Հեղինակներից մեկն է։ Այո, եւ ինքը միշտ աջակցել է Հայաստանին, թե դա լինի Սփյուռքի հետ կապված, լինի դա Ֆլորիդայում որպես սենատոր, եւ հիմա նաեւ կարող է ինքը տենց բացեի-բաց այդ ամեն ինչի մասին չի նշում, բայց ասեմ, որ իր համար կարեւոր է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ այդ եթե ինչ-որ որոշում է լինելու, նաև իրանց աջակցությամբ դա լինի։ Կարող է հիմա ավելի տենց բացեի-բաց դրա մասին չեն խոսում, ինչպես Բլինքեններ անընդհատ արձագանքում դրա մասին, կարող է իրանք որևէ ուրիշ ինչ-որ ստրատեգիա ունեն, որ մենք տեղյակ չենք որպես հասարակություն։ Հայաստանը հակառուսական պլացդարմ դարձնելու առաջնահերթ, այսինքն ինչով պիտի հետաքրի Հայաստանը Միացյալ Նահանգներին։ Լավ, քրիստոնեությունը հասկանալի է։
ինքը հոգևոր արժեքների մեջ է, պետքարտուղար Ռուբիոն իսկապես բավական բարի կաթոլիկ, ինչպես ասում են, բարի կաթոլիկ է եւ այդ ամեն ինչը գնահատելի է, բայց դրանից միասին կան քաղաքական ռացիոնալ շահեր, ու ես որքան հասկանում եմ, Հայաստանը գոնե Բայդենի վարչակազմի ժամանակ արժանանում էր ուշադրության այն պատճառով, որ Փաշինյանը հետևողականորեն Հայաստանը դարձնում էր հակառուսականության այսպես օջախ։ Հիմա չկա այդ նույն տրամաբանությունը։ Հակառուսական տրամաբանությունը կոնգրեսում շատ Հայաստանի հետ կապված, դա ավելի աշխատում է այնտեղ, քան թե երևի Սպիտակ տանը, որովհետև վերջը կոնգրեսն է հատկացնում բոլոր ֆինանսական օգնությունները, թե դա վարչակազմը ինչ նշի, թե չնշի, դա ավելի շատ մեդիայի ֆոնի վրա է երևում, քան թե էական որևէ ինչ-որ բնույթ, որը ինքը ունի, վերջակետում օրենսդրությունը գալիս է կոնգրեսից, վերջնական հարցերը հա նշվում են Սպիտակներից, բայց այն օրակարգը, որ կարող է հետևանքներ ցուցաբերի տարիներ շարունակ այսօրվանից, դա գալիս է ամեն ինչը կոնգրեսից, որի հետ մենք շատ մոտ հարաբերություններ ունենք եւ այդ հարաբերությունները ոչ միայն կոնգրեսի, այսինքն ոչ միայն ներկայացուցիչների պալատի եւ սենատի հետ է կապված, այլ նաեւ այնտեղի աշխատակազմի հետ, որը երբ որ այստեղ ես նշում եմ, թե ինչքան կարևոր է այնտեղի աշխատակազմը, որտեղ իրանք են այդ օրակարգը ստեղծում, եթե իրանց հետ լավ հարաբերությունների մեջ չլինես, քեզ ընդհանրապես իրանք չեն արձագանքի, չեն ուշադրություն դարձնի եւ շատ կարևոր են, թե որտեղից կգնան այդ աշխատողները, որտեղ օրինակ նշեմ, երբ որ Մայքլ Ուոլցը նշանակվեց National Security Advisor նախագահ Թրամփին, մենք իրանց գրասենյակի հետ շատ մոտ հարաբերություններ ունեինք եւ այնպես ստացվեց, որ իր աշխատողը ոնց որ իր հետ գնաց եւ մենք կարողացանք այդ նույն հարաբերություններով հաստատել այնտեղ, որովհետեւ այն մարդիկ, դու ներկայացուցիչների պալատի սենատորները, իրանք ինչով որ իրանց ներկայացնում են, շատը դա ոնց որ շատը դա մեդիայի ֆոնի համարա եւ իրանց աշխատողները ավելի շատ այդ օրակարգի մեջ են ներգրված եւ իրանք են ուշադրություն դարձնում, թե օրակարգում ինչ կա, լուրերում ինչա կատարվում, Հայաստանում ինչա կատարվում, այսինքն իրանք են ավելի շատ հետևում, որտեվ իրանք են այդ արտաքին գործերով զբաղվում։ Մի հարց, որ շատ կարևոր է մեզ համար ու ցանկացած հայի համար բավական էմոցիոնալ է, ռազմագերիների արկայության հանգամանք Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, առավել մնացյալ ռազմագերիները։ Տեսեք, Հայաստանի իշխանությունները անշուշտ ասում են, որ մենք այս հարցում աշխատանքներ տանում ենք, ընդդիմությունը իրենց մեղադրում է, որ ոչ մի աշխատանք իրականում չեք տանում, եւ այդ մարդկանց թողել եք այսպես բախտիկը մահաճույքին, եւ մեծ հաշվով միջազգային օրակարգ ձևավորված ռազմագերիների բաց թողնելու ուղղությամբ Ադրբեջանից պահանջվող գոյություն չունի, չկա այդ միջազգային օրակարգը։ Հիմա Միացյալ Նահանգները այն պետությունն է եւ երևի թե միակ այն պետությունն է, որ կարող է իմպերատիվ կերպով հասնել այդ մեր ռազմագերիների ազատ արձակմանը։ Այստեղ համագումարը ասեմլն ինչ որ աշխատանք տանում է թե ոչ, կա արդյոք հետաքրություն ընդհանրապես այս թեմայի շուրջ թե ոչ։ Տեսեք, մեր համար ամենակարևորը Հայաստանի սահմանների պաշտպանությունն է։ Իսկ երկրորդ կետն էլ գերավորվածների ազատագրման միջոցներ ձեռք բերելը, թե դա խնդրել, որ կոնգրեսը անընդհատ դրա մասին արձագանքի, վերջերս սենատոր Մարկին Մասաչուսեթսի բեմ էր դուրս եկել սենատի պալատում եւ ներկայացնելով պարոն Վարդանյանի նկարը մյուս գերավորվածների, այո, Ռուբեն Վարդանյանի նկարը նա նշել էր, թե ինչքան է կարևոր, եթե Ադրբեջանը եւ Հայաստանը պետք է գան որևէ ինչ-որ համընկնող ուղիներին, դա ուրեմն պետք է լինի այն կետով, որ գերավորվածները պետք է ազատագրվեն։ Եվ մեր համար դա գլխավոր կետ է մեր օրակարգում։ Մենք ամեն տարի ունենք համաժողով, որը հրավիրում ենք, կոչվում է Advocacy Summit, եւ հրավիրում ենք հայ համայնքին տարբեր նահանգներից գալիս եւ մասնակցում են, իրանք սովորում են կառավարության հետ ոնց շփվել, որտեղ շատերը, որոնք նաեւ Հայաստանից գնում են Միացյալ Նահանգներ, իրանք տեղյակ չեն,
կառավարության հետ ոնց շփվել, ինչ ասել, դա իրանց համար սովորություն չի, որովհետև այստեղ տենց օրակարգ չկա իրանց համար։ Եվ շատ հեշտությամբ իրանք ոչ թե արդեն գալիս են, սովորում են, լինում անձնաժողով, հետո իրանք գնում են կոնգրես եւ այդ կետերը իրանք որպես իրանց ներկայացուցիչ գնում են կոնգրես եւ երկարաժամկետ բան եք ասում, այդ սովորելը, ուսանելը բան է, long term է, էլի։ Մեր խնդիրը ռազմագերիներին հնարավորինս շուտ հետ բերն է, դրա համար ուզում եմ հասկանամ այս պահին կոնգրեսականները կամ օրենսդիր մարմինը անշուշտ կարևոր նշանակություն, բայց իրենց հայտարարությունը ունեն հայտարարություն գործողությունների ծրագիր ավելի շատ ակնկալվում է պետքարտուղարությունից եւ Սպիտակ տան վարչակազմից կա աշխատանքի ուղղությամբ, որպեսզի այսինքն ուղիղ Ադրբեջանի ճնշեն այս հարցում կամ գտնեն մի լուծում, որ Ադրբեջանը ցանկանա բաց թողնել մեր հայրենակիցներին։ Եթե կոնգրեսականները չճնշեն, պետքարտուղարը չի համարի դա որպես ինչ որ կարևորագույն կետ։ Այո, դրա համար եմ նշում, որ այն ինչ որ կատարվում է կոնգրեսում, հատկապես հիմա լինելով հանրապետական համ ներկայացուցիչների պալատը, համ սենատը, եթե իրանք են դրա մասին արձագանքում, օրինակ նշեմ, ներկայացուցիչների պալատում կոնգրեսական Բիլարակիսը Ֆլորիդայի, որը նաև հայկական խմբի համանախագանա, կան 4 համանախագաներ, 2 սակցական, դեմոկրատ եւ հանրապետական, եւ իրանք ներկայացնում են այս խումբը, կոնգրեսման Բիլարակիսը լինելով Ֆլորիդայից, լինելով ինքը հույն, նաեւ շատ երկար ժամանակ ինքը կապեր ունեցել բոլոր այդ ռազմական թե ինչա կատարվում Հունաստանում, իր համար ընդհանրապես շատ հետաքրքիր կետեր են։ Եվ շատ անգամ պետքարտուղար Ռուբիոն իր հետ է շփում այս թրեքով, թե ինչա կատարում այս աշխարհի կողմը հատվածում եւ Բիլարակիսից է ինքը իր խորհուրդները հարցնում, որտեվ ինքը ժամանակ չունի, էլի, այդ ամեն ինչը իմանալով մի զանգով ինքը կարող է հարցնի, թե ինչ է կատարվում, որտեղ Բիլարակիսը ամեն ինչից տեղյակ է, ինչի, որովհետև մենք որպես կազմակերպություն այդ ամեն ինչը իրան օրակարգով մենք ցույց ենք տալիս։ Եվ այդպես իրանց հարաբերությունները զարգացնելով մի մտածեք, որ կոնգրեսը կապ չունի Սպիտակ տան հետ, որտեղ սենատոր պետքարտուղար Ռուբիոն 2 օր առաջ, այսպես ասած, սենատոր էր, հա, իրանք լրիվ առանձին են։ Մենք պատկերացնում ենք, բանը Թրամփը հերվերցնելու է հեռախոսը զանգելու Ալևին, ասել է բաց թողեք։ Տենց է լինելու։ Այսինքն ես դիտարկում եմ, որ միակ ելքը դա է լինելու գերավորվածների ազատագրման ձևը։ Եվ դրան հասնելու համար պետք են այդ կետերը կոնգրեսականներից սկսած, ես որ ասեցի, պետքա սովորել, պետքա աջակցել, որտեվ այն որ սև օրով, մեր սև այս օրով, եթե ավելի լավ լինեին այդ հարաբերությունները, եթե Սփյուռքում ամերիկահայերը ավելի ներգրված լինեին կառավարությանը եւ ավելի հասկացողական ձևով մոտենային այդ ամեն ինչին, հիմա մի քիչ ավելի լավ կլինեին մեր հարաբերությունները, որովհետեւ նշեմ, որ Ադրբեջանի ծվարծված լոբիիստները, որը հրյա են, նշեմ, իրանք շատ մեծ գործ են կատարում այն նահանգներում, հատկապես որտեղ որ հայ համայն գոյություն չունի եւ այդ միջին Midwest Միացյալ Նահանգներում, որտեղ շատերը հանրապետական են, շատերը աջակցում են բոլոր ռազմական կոմիտեների շատ մեծ պաշտոններ են գրավում եւ իրանց համար Հայաստանը նույնիսկ իրանք տեղյակել չեն թե որտեղ է քարտեզի վրա։ Այսինքն իրանք որևէ ինչ-որ տենց հետաքրքրություն, եթե ներկայացուցիչ չունեն, հատկապես իրանց նահանգում։ Շատ լավ, գալով վերջին հարցին, հա, ձեր թույլտվության, ուզում դուք գնահատեք Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանության աշխատանքը, որովհետև ես այսպես բազմաթիվ լսել եմ, որ Ամերիկայի համայնքի հետ օրգանական աշխատանք չի տարվում, չկա այդ սինխրոնիզացումը, չկան այդ հարաբերությունները, ոնց որ միշտ եղել է ավանդաբար Հայաստանի դեսպանության եւ Ամերիկայի համայնքի եւ նաեւ կազմակերպությունների հետ։ Այսօր ինչ ունենք այս իրավիճակում։
Տեսեք, մենք միշտ տարիներով շարունակ դեսպանատան հետ աշխատել ենք, տարբեր դեսպաններ գնում գալիս են, ինչպես նաև կառավարություններն են փոխվում եւ մենք որպես կազմակերպություն աշխատում ենք, հանդիպում ենք եւ ունենք նորմալ հարաբերություններ։ Այս պահին, այո, այս պահին էլ Իրանից առաջ էլ եւ Իրանից հետո էլ այդպես կլինի մեր համար կարևորությունը, պրիորիտետը դա այնտեղի համայնքի հետ հարաբերություններ պաշտպանելն ու իրանց հետ աշխատելն է, թե ով կլինի Հայաստանի դեսպանությունում Վաշինգտոն DC-ում, դա այստեղի կառավարությունը թող որոշի եւ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ շնորհակալություն։ Հրավերս ընդունելու հետաքրքիր զրույցի համար իմ հյուրն էր Մարիամ Խալոյան, ամերիկահայկան համագումարի կոնգրեսական հարաբերությունների գծով տնօրեն։ Կհանդիպենք։